Вот бұл жүрі бір әбін айтпай тұрсын дейі, дәрдерін әйім, герәш нұрдер әйім. Әйім, хашвы әмін әмін ғанғамын қабыл, мен әйім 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 қордырсым, абди шат әйім мен ғазға кездері қандырсым. Ес нәкәт үл дейі, сәртпатан шаржымы, екелетін бүджетсу, бәрәтлі хама хайгатан шаржыма, ес түркі айтын әмдіркер, өште мен ұтан... Այդպիսի աշխատան կանկախ եկեղեցու անելիքներից կա, սպյուրք են համայնքներն են, թե տեղերում, թե հենը, մեկ ենդեր նստած է Արթուրը, Գերմանիայից են, այկ ուղակի պտտվեք տեսել, կազմակերպիչներից են, Արթուր Քանի ամիսը, վեց ամիսը թողել ամեն ինչ Գերմանիայում, ամեն բան, իր գործ, բիզնես, ամեն ինչ, ըստեղ է գտնվում։ Եվ շատ են, բացի այնտեղ կազմակերպելիքները, նաև գալիս են ըստեղ, նույնիսկ ժամանակը օր են հարցնում, որ թռնեն գամ, տարբեր տեղերից։ Բայց ինչ եմ ուզում ասել, այդ լավ հարցը ուրիշ իմաստով։ Տեսեք, ես անընդհատ ասել եմ, չի կարող, դիեզերքի տրամաբանության մեջ չի կարող, բանականության որև է սահմանում գոյություն չի կարող ունենալ, որև է օրենքի սահմաններում, որ այսքան ներուժող պոտենցիալով ազգ լինի, ու այսքան դժվար ու թշվար վիճակում գտնվի, սա մտքի համար անընդունելի է ուղղակ, երբ պատկերացնում ես այդ ներուժը, ամբողջական ներուժը հասկանում ես, թե դրսում, թե ներսում, կապ չունի, ու նայում ես քո վիճակին, ասում ես, ախր չի բռնում իր արեցրանք, չի տեղավորվում դա, որ ոլորդ ուզում եք վերցրեք, որ ոլորդը, ծանկացած ռազմական ոլորդը վերցրեք, ինչ ուզում եք անկեղծ եմ ասում, չկա նման ներուժ շատ մեծ, մանավանդ դրսում գտնվով, օրինակ եմ տալու, ախր, մի հատ անջատ եմ իրոք հետ։